参照来自多萨多萨大手不留萨不留萨小屁不萨多萨带手摩托参照来自多萨多萨大手不留萨不留萨小屁不萨多萨Ողջույն բոլորին, այսօր կփորձենք նորից շատ շնորհքով ներխուժել ձեր ներվը ղդիկացի ծաղազգացմունքային դաշտ։ Ուստի փորձենք նորից ձեզ տրամադրել անսպառ ղդիկ։ Ասում է երկրում իրավիճակը փոխվել։ Ինչ եք կարծում։ Ասենք թե մի միլիցեքին ինֆորմացիա տրամադրել էլ բողոցություն, չի՞։ Ասում լավա չէ, բենու, պրծանք։ Հիմա հանգիստ արդեն ապաշկարա սաղ կասենք արդեն։ Եմ ված բախինալով էինք զանգում կարմազը, մի սվաբորնիք զանգ եմ արդը։ Այբն։ Հա զանգ է աղպեր, յանը դու են գլխիցը լպենց թաքնված ու տաղանդավոր բոզ էիր, էլի։ Ա, այդի գիտեմ, դու նորություն ասա։ Նորություն ինչ ասեմ, սաղ Facebook-ը նորություն է, էլի, ինչ նորություն ասեմ։ Դեռ որ դու չես ասում, ես կասեմ։ Այս մամվելի վրա ոտանավոր եմ գրել, կարի ես ասեմ լսի։ Ասա։ Մանվելը նստած մի մութ վանդակում, ունքերը կիտել ու լաց է լինում, մոտիկ է գալիս արջուկ է տխուր, նրան տուշոնքով տուլիկ է բերում, այդնիս դեմ բիլտապակբան մենակ դուք ասաս։ Ես վերջին բացահայտումներից հետո ինքնասպանության երկար դեպքը արձանագրվել կուրսի ես, երկու ատար չունյատ վագր։ Ասում է, նրանք թողել են երկտող գրություն, որտեղ գրված է եղել։ Մենք անտեղյակ լինելով, սակայն կերել ենք զինվորի բաժինը, ու մեզ ներում չկա, ու գործել են ինքնասպանություն։ Ացեի տվյալներով, Մանվելը և Նազիկը դեռ ողջ են ու չեն պատրաստվում գործել նման արարք։ Հիշեցնենք, որ Մանվելը ունի բազմաթիվ շքանշաններ, ու այսօր նրան ժողովուրդը նույնպես նվիրեց մի հատ թույն շքանշան, շքանշանը, ասենք, սրբապղծության և անինքնասիրության 5 աստղանի մեդալը, որը տանելի է ու կողքի բոռը։ Այնօր մեր քուչի Մանվելի կինասին Մանվել հետս երկը թեմը տարավ աղբերը, վերջում նոր երկը ներեղություն եմ խնդրի աղբերը, մորցել էի, որ երկրում իրավիճակը փոխվել աղբերը։ Կատակը միան, բայց ասեք, որ ազգային անվտանգության ծառայություն Նիկոլ Փաշինյանը քունը մենի քունը մարա պրտում են արա ճան։ Արե նրանք ընդե քունում են, ես ստե օրգազմ եմ ապրող։ Եկոս կվանցանք առաջին։ Սոմթաչ բորքուր հորքուր տատի պապի հատ հատ պտի իմանան, ով որտեղ ինչ ունի։ Եվ պետք է ժողովրդին ներկայացնեն, գեներալա չգիտեմ նախար ով ուզում առնի։ Նայել դժվար է, մենակ եմ աշխարում առանց քեզ։ Խոսքով այսօրվա թեմա Վարդանի կնգեր Մարգո, գնացինք առաջ։ Ասնգեր Մարգոն ասմա Վարդանիք ինչի դասի չէ իրեկել։ Ասմա Անգեր Մարգո, կովին տարել էի ծլի մոտ, որ ծուլը քուներ էլի կովին։ Վարդանիք չեմ ասկանում, հայրատ էդ գործողությունը չեր կարա աներ։ Դենգեր Մարգո կարար պապանաներ, պրոստը ճիշտը ծուլն է էլի։ Ասնգեր Մարգոն նկարչության դասը տալիս, թղթի վրա ծիտի կա նկարում, ես Վարդանիկին ասում եմ, Վարդանիկ, ես ինչա։ Նա իմ ասում է, չեմ իմանում, Ընկեր Մարգոն։ Ասում է, ծիտի կա, Վարդանիկ։ Ծիտիկ, ասում է, ծիտիկ, դու այնոր մարշուտքի մեջ պտի տենայիր։ Սերեխին հորը ասում է, պապ, այսօր մեր դասարանի տղաները գրատախտակի վրա քֆուր մֆուր էին գրում։ Ասում է, դրանք շատ չար տղաներ են, իսկ դու չես գրել։ Ասում է, չէ, պապ, ես թելադրում էի։ Սնգեր Մարգոն Վարդանիկին ասում է, Վարդանիկ, սաղթը վերը գիտես, ասում է, հա, պապան սովորացրել, ասում է, դե ասա վեցից հետո որ թիվն է գալիս, ասում է, յոթը, ասում է, բա ութից հետո, ասում է, ինը, ապրես Վարդանիկ, բա տասից հետո, ասում է, վալետը։ Վարդանիկ էլի ուշացած գալիս է դպրոց, Սնգեր Մարգոն ասում է, ես ուշ եկել Վարդանիկ, ասում է, տատիկին օգնում էի փողոցը անցնել, ասում է, հայտի 10 րոպե, 20 րոպե, ես մի ժամ ուշացել, չէր անցնում, զորով անցկացրել եմ։ Նա Վարդանիկ, լույսի արագություն, նա ուժեղ, թե ձայնի արագությունը, ասում է, այսինքն, Ընկեր Մարգո, ասում է, այսինքն, դու լույսն ես շուտ տեսնում, թե ձայնն ես շուտ լսում, ասում է, բնականաբար լույսն եմ շուտ տեսնում, ասում է, շատ ճիշտ է, ինչու, ասում է, որովհետև աչքերը ականջներից առաջ է գտնվում։ Վարդանիկը մի օր գնում Անգեր Մարգոյի տուն, ասում Անգեր Մարգո, այսօր գիշեր մնամ ձեր տուն էլ, ասում եմ մնա Վարդանիկ, մնում է, մեկի գալի ասում Անգեր Մարգո, մթությունից վախում եմ էլի, կամ կծոցը քնեմ, ասում արի քնեմ, գնում պարկում արկով ասում Անգեր Մարգո, կլինի մատս դնեմ պորտիտ վրա նորդ քնեմ,
اسمه ինչի համար Վարդանիկ, اسمه դես այդտեն չեմ քնում, اسمه լավ դիր։ Մատը դնում է պորտի վրա 5 րոպե հետո սենսան։ Վարդանիկ, դա պորտը չի, اسمه բայց այն չի, որ էսել մատըսը։ Ես Վարդանիկը չի կարում այբուբեն հանգիստ սովորի, բռնում կոնսպեկտում։ Ես Վարդանիկ է դու մդբրոց մատը ցույց է տալի, ասում անգել մարգու, ասում է սա մատը տես, բութնա, ցուցամատնա, միշնամատնա, մատանի մատնա, ճիկույտնա, բա իբիոմատ ուրա։ Այդ նույն ձևի, որ սա ամիսները շեշտում թվարկում, ասում է բա մեղրամիսը որնա։ Ես ընգել մարգուն երեխեքին հարցնում, ասում է երեխան, ռեսուրս սովորում ենք, թե ինչ արժույթներ կան։ Ու արցնում է երեխեքին, ասում է խոսքի Վալոդիկ, նա արժույթ ասա, ասում է դոլար, ասում է ճիշտ է, ասում է Հակոբիկ, նա արժույթ ասա, ասում է դրամ, ասում է Վարդանիկ, էլ դու նա արժույթ ասա, ասում է անգամ, վայ տղա ջան, անգամ արժույթ չի, ասում է ոչ թե արժույթ չի, ինգեր Մարգո, այն օրը մամայի ընկերուհին էր մեր տունը, ու նա թազա շուբ էր հագել, մաման հարցրեց ինչ արժի, ասաց հեչ, երկու անգամ։ Ինգել Մարգոն Վարդանիկին արցնում, ասում է Վարդանիկ, ով է Ֆրանսիայի նախագահը, ասում է չգիտեմ, դու պետք է ավելի շատ ուշադրություն դարձնես քո դասերին, ասում է լավ Ինգել Մարգո, ասում է բա ով է քիսոն, ասում է ես ինչ իմանամ, ասում է Ինգել Մարգո, դուք ավելի շատ ուշադրություն դարձրեք ձեր ամուսնուն։ Դալի տենում ես Վարդանիկը նստած լիմոն կենտրելա չաղուչով խփում ես նռնակին, մարը ինչ ես անում, այդ դեմիլ կտարաք ես մեջ անդամ տարաքի պապան էր ու իրեքը բերել այդը։ Այլ էդ նում ձևը, ասմա Վարդանիկ, լույսի արագությունն է ուժեղ, թե ձայնի արագությունը, ասմա Ինգել Մարգո, ասմա լույսի արագությունն է ուժեղ, լույսի, ասմա այսինքն են օրը ոչ հացրի լույսը վառում, ոչ հացրի ձեն անում, մի անգամից ըտեն ծարում մնացում։ Վարդանիկը Մարգոյի տրուսիկը վեկալում է, թմա պեսո կարնելու, ասմա 5 կիլո պեսո տվել, ասմա տղա ջան, սրա մեջ ես ոնց 5 կիլո պեսո տեղավորեմ, այդ ոնց Մարգոյի 50 կիլոնից բորը մեջը տեղավորվում է, 5 կիլո պեսո չի տեղավորի։ Վարդանիկ, ինչի երեք չի առաջորդ դասի չէ երեկել, ասմա մաման տրուսիկս լվաց է փրել, տրուսիկ չունեի, որ գայ գոտ դասի, ասմա բա երեք հիչ երեք էլ, ասմա երեք էլ ուզում էի գայ բարկոնիս տեսա ձեր տրուսիկն ալ վասկի պարանին փրած։ Վարդանիկ էթում, ասմա Ինգել Մարգո կթո ես ձեր եշինք ունեմ, ասմա Վարդանիկ էլ ձեր եշինք ունի, ասմա չէ Ինգել Մարգո մեր եշինք պապան ակրունում, արդեն ենք անակրունել ատենց ոնց որ մոր պես ենք վերաբերվում։ Վարդանիկը մտնմտում տենում է հերը մորը քունում, ժժված ըլլում մտնում է սպալնի տատունը, սկսում է քունել, ես երը գալի տալի սամասուդ անում, ասում այի համբալ ես ինչ ես անում, մա այդքան դու մամային քունիր, ես ձեն չի անի, մի անգամ քո մորը քունին, որը ճղմ ես։ Վարդանիկի վերջի զանգն ալում ես, Ինգել Մարգոն դասրանով ժողով անում, որ տենը ովիշ պտի անի, ասում Վարդանիկ, խոսքի ես տվե երկ գրեր վերջի զանգի մասին գրել ես, ասմա հա Ինգել Մարգո, այդ երգը գրել եմ, պրոստը մի քանի տեղ մեջը քֆուր կա էլի, ասմա լավ ոչինչ, էլի երգի հետ քֆուրների տեղը կասես տու, ոբշմ, ասմա լավ, էլ մա սկսում ա երգել Ինգել Մարգոն տու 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 տու։ Ինգել Մարգոն նկարչության դասը տալիս, ասմա երեխաներ, հիմա ես գրատախտակի վրա կնկարեմ ինչ-որ պատկեր, դրա վրա ինչ-որ բան կավելացնեք, հետո եմ մյուսը կգա ինչ-որ բան կավելացնի, տեսնենք վերջում ինչ ա ստացվում։ Գալիս եմ նցնց նկարը մա, ասմա պատկերա, հիմա եկեք մեկնում եք այդ ավելացրեք, ասմա Աշոտիկ, արի մի բան ավելացրա, ասմա Աշոտիկը գալիս է սիրուն սս գծումա, ասմա հա տեսակ սիրուն ծաղկաման դարավ նշնել ծաղի, ասմա Արմենչիկ դու արի իլ է գրատախտակի մոտ, գալիս ասմա դե մի բան էլ դու ավելացրա, խաշմա ասմա տեսար մալադեց, լավ ֆանտազիա ունես, դարձավ լամպուշկա էլ լամպ դարա, ասմա Վարդանիկ դու արի գրատախտակի մոտ, տնակ ինչ ես ավելացնում, գալիս եմ, ասմա Վարդանիկ ես ինչ արեցի, ասմա Ինգել Մարգո, եսի դուք եք ռակը կայնած։ Վարդանիկի հերը գալիս Ինգել Մարգոյին, ասմա իներեխեն ոնց ա սովորում դպրոցում, Ինգել Մարգո, սենց անում, ասմա տենց լավ, տենց ընտիր, ասմա չէ սենց բուտ։ Վարդանիկը հորը գիշերն, ասմա պապա կարամ գիշերը տելևիզորն է, ասմա տղա ջան, ինչքան ուզում ես նայի, բայց հանգարս չմիացնես։ Ես Ինգել Մարգոս սաղ դասրան երեխեքին հավաքում, ասմա երեք
դպրոցի հետևը, որ կռիվեի տանում, ասում են, փոսեն գա երեխայի վրա ծիծաղում էիք, ասում են, Վարդանի, դու էլեր նրանց մեջ, ասում են, հա, Անգեր Մարգոս, դու էլեր ծիծաղում են, փոսեն գա երեխայի վրա, չէ, Անգեր Մարգոս, բա իր ղալաթ էիր անում, փոսեն գա ես էի։ Վարդանիկի հերը տղուն կանչում, ակաշները ձգում, ասում է, տղաջան էտ ուռում ես, թռնում ես, ասում չէ, պապովատ ես բան ասում, ասում է, թունեմ, լավը չխապես քեզի օդում տեսնող այլ է։ Սնգեր Մարգոն գալի տնում ես, Վարդանիկը դասի նստը դասի ժամանակ աղոտ քանում, մա Վարդանիկ էտ ինչ ես անում, ասում է, մաման ասել է, որ քնելուց առաջ աղոտ եմ նոր քնեմ։ Մա երեխան էր, եկեք մի քիչ տրամաբանենք, օրինակ, ես երկրագնդի վրա, առողջությունից թանկ, էլ ինչն է, Վարդանիկը ձեռքը բարձրացնում, ասում է, ասա Վարդանին, ասում է, մենակ բուժում է։ Վարդանիկը գալիս է տուն, հորը ասում է, պապա, ես Անգեր Մարգոն սպիդը, ասում է, ինչ գիտես, տղաջան, ասում է, այսօր ինձ ասես կտամ կմեռնես։ Դեռ ոնց այս ծիտիկը լինում էլի, ասում է, Վարդանիկ, ես ինչ ծիտիկը, ասում է, ինչ իմանամ, Անգեր Մարգոն, ծնողը կանչում, ոշմ, Վարդանիկը ասում է, պապա, սենց մածատի որը ցուստալի, ասում է, ես ինչ ծիտիկա, ես ինչ իմանամ, ինչ ծիտիկա, ասում է, լավ, գնա, հեսա գալիս եմ, էսի գնում է, նստում է, դասի մեկ էլ հերը գալիս է, դուռը ծեծում է, ես Անգեր Մարգոն, ասում է, մտեք, էսի որը մտնում է, դռնից ներս գոռում, ասում է, այդը հեմի ասեք, էսի ում ծնողի որն է։ Դասը լսումների են գալիս, հանձնաժողով բան, ես Անգեր Մարգոյի դասը լսեմ, ասում է, երեխաներ, ով կարա ատարող բառաս, ես Վարդանիկը ձեռը բարձրացնում, ասում է, էսի քֆուրա տալու, սրան չհարցնեմ, ասելու է, ագարկա, ոչմ խայտառակը դու, ուրիշ է խույը հարցնում, էսի լնում, ասում է, արև, ով կարա բտարող բառաս, ես Վարդանիկը ձեռը բարձրացնում, ասում է, էսի քֆուրա տալու, ասելու է, բոզ խայտառակը դու, ոչմ ուրիշ մարդի հարցնում, ասում է, դու ասա, էս ինչ մեկը ասա, ասում է, բամբա, ասում է, ապրես նստի, մը գտարով ով կարա բառաս, ես Վարդանիկը ձեռը բարձրացնում, ասում է, էսի գյոթ ասելու, ոչմ ուրիշի հարցնում, ոչմ ասում է, էս ինչ մի բանը բա, ուրիս դասը լսողն ասում է, Անգեր Մարգու, ասում է, այս երեխին միշտ ձեռը բարձրացնում, խես երեխուն չեք հարցնում, ասում է, լավ, հեսա կհարցնեմ, այդ ընթացքում մտցնես ուղեղի մեջ աբրաբոտկայի հանում, նա տենա որ տարով քֆուր չկա, էլ ես Վարդանիկին հարցնի, ասում է, Վարդանիկ, էլ հելի կայնի, կայնում, ասում է, հլը ը տարով բարասա, մտացում, ասում է, լիլիպուտ, ասում է, Վարդանիկ, քեզ ասում ը տարով բարասա, խես լիլիպուտ, ասում, լիլիպուտի ինչ կապ ունի ը տարի հետ, ասում է, բանայում ես բոյին մի քիքը կլիրը, ըհը, Անգեր Մարգոն, Վարդանիկին ասում է, Վարդանիկ, կարաս ձմեր և շուն բարով նախադասություն կազմես, ասում է, հա, Անգեր Մարգոն, ասում է, դե կազմի, մա ձմեր էր, շներն իրար քունում էին, որպիսի տաքանային, ասում է, Վարդանիկ անհարմար է, ասում է, այո, շատ ճիշտ եք նկատել, շատ անհարմար է, չէ, որ որձ շան հետևի ոտքերը պլստում էին սառույցի վրա։ Սառցակուրտներին Անգեր Մարգոն երեխեքին հանձնարարություն է տալիս, ասում է, ամեն մեկ հետ կգնաք, մի հատ ընտանի կենցանի կվերցնեք, կամ թռչուն կպահեք, կմտելացնեք, որ արձակուրտները պրծնի, բերեք, ես տենամ ինչ է կարել, էլի, ինչով եք զբաղվել։ Ոշմ, արձակուրտները պրծում է, դասի են գալիս, երեխեք ամեն մեկը մի բան բերում է, մեկը աղունիկ է բերում, մեկը նապաստակ է բերում, մեկը թութակ է բերում, մեկը ես շատ գիտեմ շուն է բերում, են մեկը կատուի է բերում, բա, Վարդանիկ, դու ինչ ես բերել, ասում եմ, ոզնի, ասում եք, ոզնի ինչ պիտի անի, ասում եմ, եսակ բերեմ, խոսում է, ոչ, ոզ խոսելի ոզնի, բերեմ, դնում է սեղանի վրա, ասում եմ, դետո խոսա, Վարդանիկ, ասում եմ, մի օպեմ, մատը կոխում ես ոզն ու որը, ոզնի սենցան, Վարդանիկ, չի կարելի ինչ անշնորհքություն ես անում, սմալը մի ռոպե Անգեր Մարգու, երկու մատնա կոխում ես ոզնը որը, ոզնին հմմմմ, ասմը Վարդանիկ, ու դու հիմար չես ես ինչ ես անում ես անեյան, Անգեր Մարգու հոլը մի ռոպե սպասի ձեռը բռունց կանում, կոխում ես ոզնը որը, մեկ էլ ես ոզնի սեցան, հմմմմ, միարա։ Անգեր Մարգոն դասի ժամանակ աշակերտներին բացատրում է, որ բոզ բառը քֆուր չի, դա նշանակում է բարոյական օրենքներից զուրկ, ասում է, քֆուր չի, էլի դա գրական բառը հապավում է, բա արդեն ոնց որ է դասի ընթացքում ես բոզ բառը սովորական երևույթ է դառնում, մեկը մեկին սկսում է բոզ ասել, բոզ, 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 ոբշը, մեկ էլ ես Վարդանիկ ուշացած մտնում է ներս, ստեղից մեկը գոռում է, այ բոզ եկար, ասում է, բոզը դու ես գլորից գլոք։ Այս հերը ոչխարներին տալիս է Վարդանիկին, ասում է, տարսարը արածացրա, իրիկունը կգաս, ասում է, հանգարդ մի հատ ոչխար բացակայեց, տուն չմտնես, մորթ է դեմքես։ Վարդանիկը էթում անգնում է դաս սովորելու, ոչխարները կորում է։ Այս Վարդանիկը գնում է սաղ սարերը, զորերը, անտառները, քարապները, գետի բերանները, սաղ մանա գալիս, ես ոչխարներին չի գտնում։
Ալում գնում ես ընկեր Մարգոյի տունը, ասում ընկեր Մարգո, այսօր մնամ ձեր տուն էլի, ասում դե մնա վարտանի, բոբշը պատմում այլի ինչու ոնց, ասում հիմա գնամ տուն, պապան վիզս կկտրի էլի, ոչխարները չկան։ Ասում վարտանի, բայց շատ անհարմար պահ ես եկ, ես սիրածս կարելի է, դու մտի ուրեմն կռավատի տակ, ոչ իմանա տունը մարդկը, ասում լավ։ Վարտանիկը մտնում է կռավատի տակ, ես սիրածը գալիս է, հավում եմ պտի կողոցի հետ արդեն։ Ձեռը տանում ես Մարգոյի պտցին փրչերի հետ խաղում, ասում ո, ես ինչ խիտ անտառը։ Ինքն ես Վարտանիկը գլուխը կռավատի տակից անում, ասում ո, պարելը նայ ոչխաներս կարող է տելն են։ Վարտանիկն ու ինգերն իրար հետ խոսում են, ես մի ինգերն ասում ա, ախպեր ասում ա, քեր ծխելը թարգ ենք էլի, մխի ասում ա, դե նա ինչքան եկա փոքը հետ կցենք էլի, ասում ա, տենց տենց ախպեր, քեր խմելն էլ թարգ եմ, ասում ա, խմելը խի ես թարգում, ասում ա, դե ավելի շատ փող հետ կցենք, որ ասում ա, լավ տաննաշեն այդքան փողն ինչ ես անելու։ Սնգեր Մարգոն քննություն պտի վերցնի, կենսաբանության դասը էլի։ Առաջինը մյա տաղջիկ է մտնում, ասմա աղջիկ ճան, թքի ես գրատախտակի վրա, թքմա գրատախտակին, ասմա էտ ինչը, ասմա սպերմա, մա աղջիկ ճան, էտի սպերմ չէ, էտի թուքը, բովշում, երկուս, էսի գնում, ա, երկրորդն ա գալ, ասմա ես ինչը գրատախտակի վրա, ասմեն թուքը, ասմա ավրես, զաչոտը դրած էլի, բովշում, է, քննությունը զաչոտա ինչը, դրած է գնա, էնուս նա գալ, ես ինչը թուքը, էն ինչը թուքը, էն ինչը թուքը, սալին հինգերը շարում, ասմա ես Վարտանիկն ա մտնում, ներս, մա Վարտանիկ, ես թուքը, թե սպերմ, ասմա հաստատ սպերմ անգեր Մարգո, ասմա ինչ գիտես, ասմա որպեսի Անուշիկը չի թքել, ասմա բանորիշն են դուրսից ծտացել, ասմա են ինգում նշան թքել եմ հետ կանչեք թո հետ գել։ Ես կանով ավարտենք, չենք մորանում բաժանորդագրվել և չենք մորանում սեղմել լայք, միշտ նոր հանդիպում։